Ярни кристаллайн амовджур патмаканах пюрից Բարնարություն ունեցեք վերջավեն արդեն 5-րդ օրն է շարունակվում է հա Արցախում պատերազմը ինչ իրավիճակ է ինչ գիտեմ որ հիմա շարժվել է Արցախ ինչ ունենք չգիտեմ եթե ինչ որ ինֆորմացիա ունեք ինչ որ ասելիք ունեք խնդրեմ Կարծում եմ այս օրերին ճիշտ է որ մենք հետևենք պետական կարողջությանը նրա հետ ինչ որ հարցերում կարող է համաձայն լինենք կամ չլինենք, բայց դա ճիշտ է, զուտ պատերազմի վերաբերող ինֆորմացիա մենք պետք է վերցնենք պետական աղբյուրներից։ Այսօր պատմական օր է, 1827 թվականի այսօրը ռուսական ցարական բանակը գեներալ Պասկևիչի գլխավորությամբ ազատագրեց պարսիկներից Երևանի բերդը։ Այսօրը պետք է ապագայում մեր պետության կյանքում լինի ամենամեծագույն տոներից մեկը, որպես հայ եւ ռուս ժողովուրդների բարեկամության տոն, որովհետեւ Պասկևիչը ազատագրելով Երևանի բերդը, հաղթելով պարսիկներին, այնուհետեւ ցարական Ռուսաստանը պարսիկներին պարտադրեց, որ Շահաբասի ժամանակ Հայաստանի այս տարածքից Պարսկաստան տարված հայերին ետ վերադարձնեն եւ բնակեցնեն փաստացի այսօրվա Հայաստանի տարածքում։ Այսինքն, սա մի իրադարձություն էր, որով ռուս ժողովուրդը օգնեց մեզ հայերիս այսօրվա Հայաստանի տարածքում պետություն ունենալու հույս ունենալ եւ գոյատևել ու զարգանալ։ Դրանից հետո Հայաստանում ձևավորվեց մի մտածողություն, որ հայ-ռուսական հարաբերությունները շատ կարեւոր են եւ հայ-ռուսական հարաբերությունների կարեւորությամբ էին նաեւ ձևավորվում մեր հետ կապված բոլոր աշխարհակահաղական գործընթացները։ Հայաստանի անկախություն, ինչու եմ սա ես նշում։ Հայաստանի անկախացումից հետո արդեն 3-րդ հանրապետության ժամանակահատվածում Թուրքիան մտածել էր եւ ինքը իր համար վերելուցել էր, որ այսօրվա Հայաստանի հանրապետության ժողովուրդը ինքը չի հեռանալու Ռուսաստանից, ինքը երբեք չի բերելու իշխանության հակառուսական ուժերի, եւ հետեւաբար թուրքերը մտածում էին, որ Հայաստանի հետ պետք չի որևէ ծրագրեր կառուցել պատերազմի մեջ մտնելու տեսանկյունից, որովհետեւ եթե Ռուսաստանը մեր կողքին է, իրենք պարտվելու են այդ պատերազմում։ Ու իրենք զբաղված էին մյուս հարևանների հետ իրենց հարցերը լուծելով՝ Սիրիայի, Իրաքի եւ մնացած բոլոր իրենց, այսպես ասած, մեծ գաղափարական խնդիրները լուծելու, բայց Հայաստանին մոռացել էին։ Եվ ահա 18 թվականին մեր հպարտ ժողովուրդը իշխանության բերեց փաստացի հակառուսներին։ Մարդիկ, ովքեր իշխանության գալուց մի քանի օր առաջ ասում էին պետք է ռուսները հեռանան Հայաստանից, Պուտինը ծտարով էին գրում եւ Ռուսաստանի դեսպանատան դեմ լկտիաբար ցույցեր էին անում, փաստացի քանդելով հայ-ռուսական հարաբերությունները։ Արևմուտքից գրանտ ծծելով փչացնում էին հայ-ռուսական հարաբերությունները։ Այդ գրանտ ծծողները մեր հպարտ ժողովրդի օգնությամբ բռնազավթեց Հայաստանի իշխանությունը։ Եվ արդյունքում թուրքերը սկսեցին մտածել, որ ո՞նց արա հնարավոր է Հայաստանում հակառուսական իշխանություն ձևավորել։ Իսկ այն բանից հետո, երբ Ռուսաստանը սկսեց մեսիջներ տալ մեր ժողովրդին, որ ժողովուրդ, փոխեք ձեր հակառուսական իշխանություններին, իսկ թուրքերը ֆիքսեցին, որ մեր ժողովուրդն էլ չի լսում ռուսների կոչերը, Թուրքիան լեկտիացավ, իրա բանակը մտցրեց Նախճեվան, սկսեց հստակ հայտարարություններ անել, որ օգնելու է Ադրբեջանին։ Ես 2 տարի ինչ ճղում էի, որ ես գրանտ ծծողների ու Նիկոլների քաղաքականությունը տանում է հայ-թուրքական հարաբերությունների ուղիղ լարման եւ Հայաստանը կանգնելու է Թուրքիայի հետ ագրեսիայի առաջ։ Ինչ քրփում էին։ Այսօր այդ քրփողները իրանք են ասում, թուրքերն են մեր դեմ կռվում։ Բա ինչի՞ էիք ինձ քրփում, այ լրփի լակոտներ։ Ինչի՞ բերեցիք մեր ազգին ու ժողովրդին, կանգնեցրեցիք թուրքական վտանգի առաջ։ Ես ուզում եմ հստակ հայտարարել, հայ-ռուսական հարաբերությունների դեմ նա ով կխոսի թուրքա, հայ-ռուսական հարաբերությունների դեմ ով հաչում է դրա դիմաց գրանտ ծծելով պետական հանցագործը եւ պետքա դատվի։ Հայաստանը, Արցախը եւ հայ ժողովուրդը կարող են այս ռեգիոնում, որը մեր բնորանն է, ապրել, գոյատևել բացառապես հայ-ռուսական հարաբերությունների շնորհիվ։ Հետևաբար, մեր ժողովուրդը պետք է խելքը գլուխը հավաքի եւ կարողանա բարձր մակարդակի հայ-ռուսական հարաբերություններ պահպանել։ Տեսեք ինչ են անում նույնիսկ այս պատերազմի ժամանակ, ինչու եմ ես վրդովված։ Ասում են մենք պետք է համերաշխ լինենք, միասնական լինենք պատերազմի ժամանակ։ Մենք
հայ-ռուսական հարաբերությունների, այսինքն Հայաստանի նվիրյալները, որովհետև հայ-ռուսական հարաբերությունների կողմնակից լինել նշանակում է լինել Հայաստանակենտրոն, հայամետ, լրում են ժամանակավորապես։ Գրանց ծծողները Facebook-ում շարունակում են հակառուսական քարոզարշավ իրականացնել։ Փախել են այդ գրանց ծծողները Հայաստանից, դրսից Պուտինին են քննադատում։ Դուք պատկերացնում եք այս օրերին Ստեփանակերտում մեր օրերի ամենամեծագույն բարերարներից մեկի Սամվել Կարապետյանի փողերով սարքված հիվանդանոցում մարդկանց կյանքեր ենք մենք փրկում, Ստյոպիկ Սաֆարյանի նման գրանց ծծողը Facebook-ում Սամվել Կարապետյանը փորձում վարկաբեկի։ Սա է մեր համերաշխությունը, Նիկոլ։ Թե նայա, որ քո գրանց ծծողները էլիտակից Ռուսաստանի դեմ քարոզարշավ են իրականացնում։ Գիտեք ինչ, եկեք մենք որպես ժողովուրդ մի հարցի շուրջ պայմանավորվենք ու փակենք այս էջը։ Եթե մենք պայմանավորվում ենք, որ կարանք առանց Ռուսաստանի ապրենք, ապա եկեք դա ֆիքսենք։ Ռուսներին ասենք, ձեր ռազմաբազան վերցեք, գնացեք ստեղից, հապկից էլ դուրս գանք, ԵԱՏՄ-ից էլ, ու դուխով մենակով դիմագրավենք Թուրքիային ու Ադրբեջանին։ Որովհետև Ռուսաստանում, ես դրա մասին հիմա կխոսեմ, Ռուսաստանում արդեն ձևավորվում է մի մտածողություն, որ մենք դավաճան ժողովուրդ ենք։ Ես ցավում եմ դրա համար։ Ոչ թե արդեն մտածում եմ, որ մեր իշխանությունը բռնազավթած գրանց ծծողներն են դավաճան, այլ մտածում եմ, որ մենք ենք որպես ժողովուրդ դավաճան։ Դա չի կարելի նման ցինիկներ։ Ու ես էս ասուլիսը այսօր եմ տալի, որովհետև պատմական օր է այսօրը։ Այսօրը ռուսները ազատագրել են Երևանի բերդը հայ կամավորների հետ միասին ու շանս են տվել մեզ որպես ժողովրդի շարունակելու ապրել հայ տեսակը պահպանելու համար։ Ու մենք դավաճանում ենք նման ժողովրդին։ Թիկունքից խփում ենք ու հետո ասում ենք թողան մեզ օգնեն։ Հասկանում եք, սա սրիկայություն է արդեն։ Ես նորից ուզում եմ ֆիքսել։ Մենք հայ-ռուսական հարաբերությունները պետքա բարձրացնենք, հետևաբար Հայաստանում իշխանության պետքա լինեն բացառապես հայ-ռուսական հարաբերությունների կրողներ։ Այս գրանց ծծողները պետքա բոլորը դատապարտեն որպես ազգի դավաճաններ, իրանք են բերել հասցրել այս պատերազմը այս վիճակին։ Իրանք են արել ամեն ինչ, որ Թուրքիան խառնվում է այս պրոցեսին։ Թուրքիան չխառնվեր, բացի բաց մենք միայնակ Ադրբեջանին արդեն ջարդել էինք։ Թուրքիան է պրոբլեմը սարքում։ Իսկ Թուրքիան միջամտեց, որովհետև այս գրանց ծծողներն ու Նիկոլները փչացրեցին այս ռուսական հարաբերությունները։ Հապկը քանդում էին, հիմա ուզում են հապկը գա իրանց օգնի։ Հասկանում եք, սա լեկտիության վերջն է։ Մեզ ասում են դուք մի խոսացեք պատերազմը ընդանում, բայց իրանք գրանց ծծողները Facebook-ում նստած առավոտից իրիկու հայ-ռուսական հարաբերություններ են փչացնում։ Մեզ ասում են պատերազմը, եկեք միասնական լինենք, բայց Գագիկ Ծառուկյանին տարել փակել են։ Մեզ ասում են պատերազմը, եկեք միասնական լինենք, Ռոբերտ Քոչյանը 65 տարեկան մարդ, այսքանից հետո գնացել է Ղարաբաղում նստել է, որ մի բանով օգուտ տա, Նիկոլի ֆեյքերը գրում են, արա ինչի համար էս գնացել։ Ռոբերտ Քոչյանի տղեն գնաց է բարձացել է դիրքեր։ Տակը գրում են գնացեք, բան թալանչիներ։ Իսկ Նիկոլը իր տղուն չգիտեն որտեղ է թաքցրել, բայց PR-ը գնում է, որ Նիկոլի տղեն առաջնագծում է։ Հիմա ես կոչ եմ անում Նիկոլ քեզ ու քո գրանց ծծողներին։ Ստեղծում ենք մահապարտների ջոկատ։ Բոլոր գրանց ծծողները, Ստյոպիկ Սաֆարյանից միջև Արման Բաբաջանյան, քո տղու հետ միասին ես էլ լինելու եմ այդ ջոկատի հրամանատարը ու կրվելու ենք ամենավտանգավոր հատվածում։ Ոչ մեկս հետ չեն գալու դիրքերից, գնալու ենք մեռնելու։ Սպասում եմ ձեր հավաքին, Ստյոպիկից միջև քո տղա Նիկոլ, Արման Բաբաջանյաններից միջև բոլոր գրանց ծծողներդ, ովքեր փչացնելով հայ-ռուսական հարաբերությունները մեր ժողովրդին բերեք անգնացրել եք Թուրքիայի դեմ պատերազմի վտանգի առաջ, ես ձեր հետ որպես մահապարտ գնալու եմ ամենավտանգավոր դիրքում կրվելու, որտեղից հետ գալու շանսը լինելու է ամենաքիչը։ Սպասում եմ ձեզ։ Եթե դուք չեք գալու առաջինից, ուրեմն ձեններդ կտրեք ու վերենգեք ձեր տեղերը, որովհետև դուք արդեն ինչքան վատություն կարայիք արել եք մեր պետությանն ու մեր ժողովրդին։ Հետո, երբ որ մենք կսատկացնենք այս ադրբեջանա-թուրքական հրյուսակախմբին, չգիտեմ դա ինչ գինա նստելու մեր վրա, դուք պատասխան տալու եք սրա համար, բայց դա հետո։ Հիմա, եթե գալիս եք, ձևավորենք այդ մահապարտների ջոկատը, որտեղ կլնեմ ես, Նիկոլի տղեն, գրանց ծծողները և բոլոր նիկոլական այս թայֆա բազմությունները, որքեր պատգամավորներ են, ջահել տղեք են։ Արա ինչի համար եք մնացել, բա գնացեք կրվեք, արա։ Նախարարներ են, ջահել տղեք են, մնացել եք կրթությունը պղծեք, երեխեքի դաստիարակությունը պղծեք, գնացեք կրվեք։
Սա էս մասով։